Վերևս տարեսկզբին Երևան քաղաքապետ Կարեն Կարապետյանը համապատասխան կառույցների առջև խնդիրեր դրել խիստ վերահսկողություն սահմանել բացօթյա ապօրինի առևտուրը կանոնակարգելու եւ այն սահմանված վայրեր տեղափոխելու ուղղությամբ, որպես այլընտրանքի թիվս գործող շուկաներում առկա շուրջ 3000 վաճառատեղերի առաջ քաշվեց նաեւ մինի շուկաների ստեղծման գաղափարը, որը կյանքի կոչելու ուղղությամբ գրեթե միաժամանակ սկսեց շինարարությունը։ Մարտ ամսին Շենգավիթ վարչական շրջանում նկարանաց կադրերում այս մինի շուկայի շինարարությունը դեռ ընթացքի մեջ էր։ Այժմ այն շահագործվում է հարակից շենքերի բնակիչներին առաջարկելով քաղաքակիրթ առևտրի իրականացման բոլոր պայմանները, որոնց աշխատանքային շրջայցի ընթացքում ցանոթացավ նաև քաղաքապետարանի աշխատակազմի առևտրի և սպասարկումների վարչության պետ Արմեն Սարգսյանը։ Տարածքի սեփականատերը ապահովել է առաջադրված բոլոր պահանջները։ Հատուկ շնորհակալություն քաղաքապետին, որ ընձեռնել է մեզ այս հնարավորությունը շուկա ստեղծելու։ Նախատեսված է 50 սեղաններ, ապահոված են բոլոր հիգենիկ պայմանները, մշտական հոսող ջուր, սանհանգույց եւ այլն։ Գոհ են նաեւ վաճառողները, ովքերի դեպ 1 ամիս տեղի վարձ չեն վճարելու։ Շատ լավ է պայմանները, սանիտարական վիճակը շատ լավ է, ամեն ինչը բավարարում է, օր-օրվա վրա ավելանում է առևտուրը։ Արտակարգ է։ Նախկինում մի քիչ վերև գտնվող սեղանիկները, որ կային հիմա քանդել են, այնտեղ է առևտուր արել, որտեղ որ ոչ մի հարմարություններ չեն եղել։ Քաղաքացիներն էլ նման շուկաների առավելության իրենց փաստարկներն են թվարկում։ Ակուր, սիրուն, ակուրատ, մի ամեն ինչը տեղը տեղին, հոյակապ շուկա է։ Փողոցային առևտրից մի քանի անգամ բարձր է ու լավ է, եւ ժողովուրդը պետք է գոհ մնան։ Եվ պատրաստողներից եւ քաղաքապետարանից, որ այս հնարավորությունը ստեղծել է մեր համար։ Փոքր գնումների համար երկար ճանապարհ ենք կտրում եւ շատ դժվար է, իսկ հիմա ես շատ գոհ եմ։ Փողոցային առևտուրը քաղաքակիրթ աշխարհին հարիչ չի, այդ առումով գոհացուցիչ է, հաճելի է։ Իսկ այս մեկը Արաբկիր վարչական շրջանի Խաչատրյան Փապազյան փողոցների խաչմերուկում տեղակայված մինի շուկան է, նույնպես ապահովված բոլոր անհրաժեշտ պայմաններով։ Ստեղծած պայմանները բավականին լավ են, մենք էլ փորձում ենք մատչելի գներով ապրանք առաջարկենք ժողովրդին, հուսով ենք հետագան լավ կլինի։ Իրար հարակից այս 3 մինի շուկաներն էլ նորոգվելու գործում են Մերգելյանի անվան գիտահետազոտական ինստիտուտի դիմացի մայթին։ Ոչ անձրև կա, ոչ քամի կա, ոչ փորշի կա, կուլտուրական շնորհքով կանգնած առևտրենք այն։ Արդյունքում այժմ արդեն դեպի բարեկամության հրապարակի շնող մայթերը հետի 7-ի համար ազատ անցանելի են։ Հաճախորդների առջև իր դռներն է բացել նաև Ջրվեժում կառուցված մինի շուկան։ Նախորդ շուկաների օրինակով այստեղ էլ ըստ նախատեսվածի ամեն ինչ ապահովված է։ Այսօր արձանագրում ենք բացօթյա առևտրի խնդրի լուծման հաջող փուլերից մեկը, ինչպես եւ խոստացվել էր, մեկը մյուսի հետևից շահագործման են հանձնում եւ դեռ էլի կհանձնում են գյուղատեսական արտադրանքի փոքրացավալ շուկաներ։ Սա այն դեպքն է, երբ համընկնում է տնտեսվարող սուբյեկտի, Երևանի քաղաքապետարանի, բոլոր սպառողների եւ ինչու՞ չէ նաեւ նախկինում բացօթյա առևտրով զբաղվողների շահերը։ Այժմ մենք ակնկալում ենք, որ համատեղ են իրենց ջանքերը, որ այս լավ նախաձեռնությունը շարունակական լինի եւ արմատապես լուծվի բացօթյա առևտրի թնջուկ դարձած հարցը։ Հիշեցնենք նաեւ, որ բացօթյա անօրինական առևտրի արգելումը օրենսդրական ու հասարակական պահանջ է։ Ոչ մեկին չի արգելվում առևտրային գործունեություն ծավալել։ Խնդիրը բացառապես ոլորտը կանոնակարգելը եւ օրինական դաշտ բերելն է, ինչը ըստ էության այսօր արվում է։